սիրելի ժողովուրդ, ես ինչքան կարող եմ ասեմ բարձրաձայն եմ, Նիկոլ Փաշինյան, տուն ունես, ընտանիք ունես, երեխա ունես, դե ունես արին տուն, իմ տեղ, իմ ընտանիքի, նայես պորնիկները ինչ են անում, արա, ինչքան կարելի ասել անօրինական ձևով, ես մնամ ես վտանգի տակ, թե չէ, դու թավշա հեղափոխությունը, դու եղածը, դու մեծ ու փոքրը, անի որ պատիվս քո երեխան, արա, վարը գենով, դե եկածը ծանիստենը պատիվ, ուրի ժողովուրդ, արեք մտեք հոտը դեսեք արա ինֆարկտի, հեն գուզին հացին, մորը դ բալան պատիմ ես, սկեղած չեղած ու դիմում թապիմ ես, ուրի սասուրցի, կարեք արա, ուրի կնդին մտուկ հոտի, ես չմ կինը վար ուրի կարա, իտը պորնիկի դղեք դեսեք ինչ է գենին ոտը, վար մեկ անգամն է գուզիմ, կու տատախասություն պատիմ, սկու ազգայի ժողով պատիմ, սկու մեծ ու փոքր պատիմ, սկու բալան պատիմ, արա իտը որ ծարեքով տրերի զզիմ, դան մեջ եք սպարիս, արագասիս թուրքն են է, թուրք սկու եղած չեղած պատարա, դու Սաղերգի Ձախենիս Քոչարյանը գսիս, Սերժը գսիս, արա թողուրը Ձախենզի դերգիս, ես հասկանեք ինչ եղնի, պորնիկի վաստակ, սկու մերը պատիմ ես, սկու գնիկ վերեկան պատիմ, հասկացարնձի արա, դղեն կարեք հոտասցեր, մամակ ես ունինգ ես, ուր արա, Սասուն Միկայլյան արա, երկրապայակ բայիս արա, ինչ եք բայիս արաս, զսաղ դղեկներու գլուղ գերակ, զմզի լայակ ուզի կուտիք ստեր, մերը պատիմ ես, սրեղուկ չեղուկ արա, հիտարի հոտը հարգադիր է, պատե տրե, ուրը տրե հարգադիր, արեք արա, ուրի շողովորդ արա, նստազը հոտը պան, օրեք ու պան, այկ ուզի քանի կնձի, ուրիս Նիկոլ, ուրիս կելարի արա, էրտալի սասուցոտ մոտ լաղոս գնալիս կեն մը հոգի գանը կզի, ծենի դան ինչ են, ինչ ժողովուրդ նդված արա, ես ժողովուրդ չիմ կզի արա, ուր է կուգնի գարա, որ գսենք արի հոտը, ասեք կուգգին, ուր ալեն Սիմոնյան, ուր անդրանի Քոչարյան, ասե սաղին վիրին ասին մեկ-մեկ արա, սեր մաման պատիմ ես, ես սեր մեր ու գնիք նիմ ես, իմ ալու պետքը, եթե դուք դուն ունի կարեք հոտ արա, սաղին գսի մարեք արա, արեք եթե ես սղալին բրնեք զնձի տադեք արա, ախսորեքի դերգիրից, պորնիկի վաստակներ, հերիք եղավ արա, իտե գործակ են ին արա, հլը նայեք հոտ է, վարը դեսեք դես պան արա, ես իրած մաման պատիմ արա, զիտոն պտի դանու կացեք արձախ արա, ինչ է գենիք դուք արա, նստերիք հոտը սաղի կլխին ինչ է խաղաք արա դուք, ես սրեղաց պատին, �